իրենց ամենամեծ տոներից մեկը՝ գարնան տոնը, առիթից օգտվելով ուզում եմ շնորհավորեմ նրանց բոլորին, հավարմ կնյաս, Նևրուզ Փիրոզբե։ Քուրդ համայնքը միշտ կարևոր դեր է ունեցել, ներկայություն է ունեցել Հայաստանում եւ պատահական չէ, որ Հայաստանի օրենսդրության համաձայն ազգային ժողովում քուրդ համայնքը ներկայացնում է պատգամավոր։ Պարոն Սիմոնյան, օրերս Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը հերթական անգամ անհարգալից արտահայտություն է թույլ տվել քուրդ համայնքի նկատմամբ եւ որպես ազգային ժողովի նախագահ, որը նաեւ ղեկավարում է մի խորհրդարան, որտեղ քուրդ, եզդի, ասորի համայնքներ ունեն ներկայացուցիչ, ակնկալում եմ, որ ձեր կողմից դիրքորոշում կլինի առնվազն դատապարտող կարճ արտահայտություն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ես միանում եմ ձեր շնորհավորանքներին, բայց պարոն Մանուկյան, դուք էլ լավ գիտեք, որ մեր խոսակցականի մեջ հաճախ արտահայտություններ կան, որոնք հենց ուղիղ իմաստով չեն գործածվում, այսինքն մենք ասում ենք մի բան, որը որ ասացվածք է, բայց ամենևին նպատակ չունենք որևիցե մեկին վիրավորելու, տարանջատելու կամ որևիցե կոնկրետ ազգ կամ կոնկրետ երևույթ։ Տենց մենք հաճախ մեր հարևանների ազգությունը անվանելով փորձում ենք իրար նույնիսկ վիրավորել այն պարագայում, որ դա ընդամենը ազգության անվանում է։ Ուստի ես վստահ եմ, որ պարոն Ավինյանը որևիցե մեկին ոչ վիրավորելու նպատակ է ունեցել, ոչ էլ նման գործողություն է իրականացրել։ Ես դրա մեջ ավելի քան վստահ եմ։ Արձագանք։ Պարոն Սիմոնյան, իհարկե արդարացումը դա է, որ թևավոր արտահայտություն է, գիտեք, մեր ժողովրդի բառապաշարում այնքան թևավոր արտահայտություններ կան, որ հղում տալով թևավոր արտահայտությունների վրա, կարծում եմ, որ չի կարելի վիրավորել, այդպես թևավոր արտահայտությունը անաղոհած քրդի շուրջ, բայց բնականաբար որևէ մեկը չի օգտագործում։ Ամեն դեպքում, որպես պատգամավոր իմ անունից, մեր քուրդ եղբայրների, քույրերից ես ներողություն եմ հայցում, որ Ավինյան ընտանիքի համար արդեն սովորական է դարձել մեր հայրենակիցներին տարբեր խմբերի վիրավորել, այսքանը։ Ես լռություն դահլիճում, ես շատ ուրախ եմ, որ հենց դուք եք այդ հարցը բարձրացնում, որովհետև դուք հայտնի այն պատգամավորներից եք, որոնցից որը որ սեռական բնույթի հայհոյանք էր գրել Facebook-յան էջում եւ սեռական բնույթի հայհոյանք էր գրել այն բոլոր մարդկանց, ովքեր որ քվեարկել է Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը եւ նաեւ էլի այդ միակ դեպքը չի, եւ եթե ուզում եք ներողություն խնդրել, պարոն Մանուկյան, այդ ցանկը շատ մեծ է, կարող եք գրանցվել եւ մոտավորապես մի 10 րոպե տարբեր բաների համար ներողություն խնդրեք, ես վստահ եմ կգտնվի այդ ցանկը։ Շնորհակալություն։ Հարցերն ավարտվեցին։